Anush-ը այստեղ Անուշ հոտեր են գալիս. Hello, ողջույն. Thank you. My name is Vartan. What is your name? My name is Ranim. Hello. Ranim. Նախ ուրախ եմ, որ գտնում եմ այս վայրում, որտեղ բոլորն են ցանկանում լինել, որտեղ սա առասարակ Լիբանանի ամենակաղցր վայրերից մեկն է, եւ ես գիտեմ եւ տեղեկացա, որ սա լավագույն քաղցրավենիկի վայրն է, որտեղ մարդիկ կարող են գալ եւ լավագույն ամենահամեղ քաղցրավենիկը համտեսել։ Կասեք, նախ ինչու եք կարծում, որ հենց սա է լավագույնը։ Նախ բարի գալուստ մեր խանութ գործարան։ Հալաբը Լիբանանյան քաղցրավենիքի ամենահայտնի եւ համեղ վայրերից է, եւ ոչ միայն Լիբանանյան քաղցրավենիքի, այլ Արևելյան քաղցրավենիքի ամենահայտնի վայրերից մեկն է, որտեղ պատրաստվում են փախլավաներ եւ քաղցրավենիքի այլ տեսակներ պատրաստված մեղրով կամ կրեմերով։ Եվ այո, մենք առաջատարն ենք այս շուկայում։ Մենք ունենք նման 10 խանութ գործարան Լիբանանում, 4 հատ Սաուդյան Արաբիայում եւ 2 վայր Քուվեյթում։ Եվ վստահ եմ, ցուցակը դեռ շատ է մեծանալու։ Շատ եւ շատ երկրներում շուտով եւս կբացվեն մեր հանրահայտ համեղ քաղցրավենիքի կետերը։ Հասկանալի է։ Գիտեք, ես տեղյակ եմ, որ 100-ից ավել տեսակներ կան Արևելյան քաղցրավենիքի, ինձ հետաքրքիր է, ճիշտ գիտեմ թե ոչ, եւ եթե այո, այդ բոլոր տեսակները կան ձեզ մոտ առկա են վաճառքում։ Այո, շատ ճիշտ ես։ Լիբանանյան եւ Արևելյան քաղցրավենիքի տեսականին շատ մեծ է։ Մենք բնականաբար պատրաստում ենք դրանց մեծ մասը, հիմնականում այն տեսականին, որ շատ սիրում են այստեղի բնակիչները։ Քաղցրավենիք, որն ունի պահանջ, այդ ամենը իհարկե մենք պատրաստում ենք։ Տեսականին տարեց տարի մեծանում է, եւ մենք եւս ունենք դրա ուրույն դերն այս շուկայում։ Մենք ունենք պրոֆեսիոնալ մասնագետներ, որոնք հմուտ են իրենց գործում։ Լավ, այդքան քիչ առաջ երկրներ նշեցիք, որտեղ վաճառվում է ձեր քաղցրավենիքը, ինձ հետաքրքիր է, ինչու մեզ մոտ Հայաստանում նման խանութ չկա։ Միգուցե որոշեք մեզ մոտ եւս նման վայր բացել, որտեղ մեր հայրենակիցները, առասարակ հայերը, շատ սիրում են նման քաղցրավենիք։ Ես գիտեմ, որ հայերը շատ են սիրում ուտել նման քաղցրավենիք։ Գիտես, դա երևի գալիս է նրանից, որ մենք լիբանանցիներս եւ հայերը շատ նման ենք։ Իսկ այս քաղցրավենիքները կազմում են մեր մշակույթի մի մասը։ Իրականում այս ամենը պատրաստելը հավատա, մշակույթ է։ Այն եկել է դարեր շարունակ մարդկանց մտքից, շնորհքից եւ ցանկությունից եւ հասել է արդեն մեզ։ Ուստի կարծում եմ, հայերը եւս շատ մշակույթ սիրող մարդիկ են, եւ դա է պատճառը, որ նրանք եւս սիրում են նման քաղցրավենիք ուտել։ Ինչ վերաբերվում է նման վայր բացելուն նաև ձեզ մոտ, ասեմ, որ ոչ միայն Հայաստանում, այլ աշխարի գրեթե բոլոր երկրներում մենք ցանկանում ենք ունենալ նման վայրեր։ Սակայն այժմ գիտես, տեխնոլոգիան այնքան է զարգացել, ինչպես նաև համացանցը, ուստի այսօր դուք կարող եք այս քաղցրավենիքը պատվիրել Հայաստան համացանցի միջոցով, եւ դրանք կլինեն ձեզ մոտ։ Եվ ավելացնեմ, որ իրականում շատ ցանկանում ենք բացել նաև Հայաստանում։ Իհարկե, հիմա շատ մանրամասներ ասել չեմ կարող, քանի որ հստակ բան չկա, բայց ցանկությունը շատ մեծ է։ Արևելյան քաղցրավենիքը երկար ժամանակ եղել է գաղտնիք եվրոպական երկրների համար։ Այն Եվրոպա է մուտք գործել 17-ից 18-րդ դարում, եւ իր շատ բարձր արժեքի պատճառով կարելի էր տեսել միմյանց շատ հարուստ ընտանիքների սեղանների, այն էլ հատուկ տոների կապակցությամբ։ Այժմ դրանք ավելի մատչելի են դարձել, եւ մեզ նման ամեն մահկանացու կարող է համտեսել, բայց դրանից Արևելյան քաղցրավենիքի ոչ համն է դժուժը, ոչ էլ որակը։ Գիտեք, ես անկեղծ որ լինեմ, մի կարծիքի եմ, որի մասին շատ եմ լսել եւ համաձայն եմ այդ կարծիքին։ Այստեղ Լիբանանում մարդիկ շատ ջերմ են, շատ կարծես ինչպես մեր լեզվով են ասում, ունեն քաղցրարյուն, եւ այդ ջերմությամբ, երբ որ նրանք պատրաստում են այս քաղցրավենիքը, այն ստացվում է իսկապես այդքան համեղ։ Ինչ եք կարծում, օրինակ ես կարծում եմ, հիմա չեմ վիրավորի որևէ այլ ազգի ներկայացուցիչ, բայց միգուցե այլ երկրների բնակիչներ, եթե պատրաստեն այս նույն քաղցրավենիքը նույն բաղադրատոմսով, այն այդքան էլ համեղ չլինի։ Դուք այդ կարծիքին եք թե ոչ։ Քիչ առաջ հենց դրա մասին էի խոսում, երբ ասացի, որ այս քաղցրավենիքները մեր մշակույթի մի մասն են, մեր կուլտուրան, ուստի դրա համար են դրանք այդքան համեղ։ Ինչպիսին ժողովուրդն է, այնպիսին մեր արտադրանքն է։ Մենք այն պատրաստում ենք մեծ սիրով եւ մեծ ուշադրությամբ, եւ սիրով ենք այն մատուցում մեր հյուրերին եւ բոլոր գնորդներին։ Բացի այդ, այս քաղցրավենիքները պատրաստում են 500 տարի շարունակ։ Դա հավատա, մեծ, շատ մեծ փորձ է։ Շատ բաներ են մարդիկ սովորել եւ սխալվել այդ ընթացքում, իսկ հիմա արդեն այն իդեալական է պատրաստվում։ Իսկ պատրաստելիս միայն մեքենաները չէ, որ պատրաստում են քաղցրավենիքը, մարդիկ եւս աշխատում են ձեռքով, դնելով խմորի մեջ իրենց սերը, իրենց արևելյան հյուրասիրությունն ու բարությունը, եւ հենց դրա համար է այն այդքան համեղ։
Իդեպ այդ ամենը ես հուսով եմ շատ շուտով կտեսնեմ, որովհետև ինձ խոստացել են այստեղ ցույց տալ ինչպես են այդ քաղցրավենիքները պատրաստվում, որպեսզի չստացվում ենք ուղղակի հարցազրույց ենք այստեղ կատարում, եկեք միասին գնանք այն կողմ և տեսնենք ինչ քաղցրավենիքներ կան ձեր խանութում. Can we go? Գնանք այն կողմ. Առաջարկում եմ անցնենք այն կողմ։ Այո, սիրով, իհարկե։ Եվ համտեսես բոլորը։ Սիրով, ով կեր հրաժարվել նման առաջարկից։ Սակայն մինչ այդ մեզ պետք է ծածկել մազերը, չէ՞ որ մենք սննդի հետ գործ ունենք։ Դե, ինչպիսին կանոններն են, բնականաբար պետք է անել այնպես, ինչպես պետք է անել։ Ճիշտ է, ես մաս չունեմ, բայց միևնույնն է։ I have. Ես անկեղծ չգիտեմ ինձ ասում է թե ոչ, բայց ամեն դեպքում կանոնը մնում է կանոն։ Որից ես ցանկանում փորձել։ Երևից սա, որտեվ տեսքը եւ շատ խոստումնալից է, համեղ, շքեղ, ուզում եմ հենց սա փորձել։ Իհարկե, խնդրեմ, համեցիր։ Ահա։ I know, huh? Great. Պետք է ասեմ, որ այս 30 տարիների ընթացքում ինչ ես փորձել եմ այս քաղցրավենիքը, ես նման համ անկեղծ չեմ փորձել, սա անբացատրելի համեղ է։ It's a very good. Իսկ ինչ կասեք այս մյուսի մասին։ Այո, հիմա փորձիր այս մեկը։ Սակայն այո, մինչ այո, համտեսել եք ցանկանալ հասկանալ ինչ է այստեղ։ Նախ ասեմ, սա իմ ամենասիրելի տեսակներից մեկն է, այն պատրաստվում է մի քանի փուլերով, հիմնականում ինչպես տեսնում ես այստեղ պիստակ է, այն երկար ճանապարհ է անցնում պատրաստվելիս, մի քանի փուլերով, բայց երբ վերջում ուտում ես, համը շատ է դուր գալիս, և միշտ ցանկանում ես եվս մեկ անգամ ուտել այդ քաղցրավենիքից, հիմա փորձիր և կհասկանաս ինչի մասին եմ խոսում։ Այո։ Այնքան համեղ է, որ ես պատրաստ եմ ամբողջ ծրագրի ընթացքում փորձել այն ամենը, ինչ այստեղ կա։ It's very good։ Վատ ճաշակ չունեք, ասեմ ձեզ իմանաք, շատ համեղ է։ Ես անկեղծ ուսումնասիրում եմ ինչ քաղցրավենիքներ կան եւ տեղեկացա, որ վարդի թերթիկներից միգուցե պատրաստում են, միգուցե պատրաստելուց հետո են այդ վարդի թերթիկները օգտագործում այս քաղցրավենիքում, բայց շատ զարմացա, երբեք չէի մտածի, որ նման բան գոյություն ունի։ Կասեք մի քիչ կբացեք գաղտնիկները, ինչ են անում այստեղ այդ գեղեցիկ եւ լավ բույր ունեցող վարդի թերթիկների հետ։ Իրականում այդ քո նշած վարդի թերթիկներից ոչ թե պատրաստում ենք այս քաղցրավենիկներից մեկը, այլ այդ թերթիկներից պատրաստվում է օշարակ, որը եւ մատուցվում է այս քաղցրավենիկներից մի քանիսի հետ։ Այն շատ հետաքրքիր եւ համեղ համ ունի, եւ հետո շատ դեպքերում այն փոխարինում է շաքարաջրին կամ շաքարին։ Եվ եւս մի հարց անկեղծ շատ հետաքրքիր է, այ տեսնում եմ բոլոր աշխատակիցները բավականին պրոֆեսիոնալ են եւ արեստավարժ։ Ինձ հետաքրքիր է ինչպես եք ընտրում նախ այստեղ աշխատելու համար ինչ որ փուլեր են մարդիկ անցնում եւ ինչպես եք ընտրում ովքեր պետք է աշխատեն, որտեղ կարծում եմ որևէ աշխատակցի մի սխալ քայլ եւ համը կարող է բացարձակապես այլ լինել։ Դու ճիշտ ես, այստեղ միմիայն աշխատում են պրոֆեսիոնալներ, որոնք շատ լավ գիտեն իրենց աշխատանքը։ Նախ այստեղ աշխատելը նրանք մասնակցում են հատուկ դասընթացների, որպեսի շատ ճիշտ եւ հմտորեն կարողանան ապագայում պատրաստել նման քաղցրավենիք։ Նրանք պետք է տեսնեն եւ սովորեն պրոցեսի յուրաքանչյուր քայլ։ Չէ՞ որ ամեն քայլ շատ կարևոր է այս ամենը պատրաստելու համար։ Ուստի միայն դրանից հետո նրանք արդեն սկսում են փորձնական աշխատել մեր խանութում։ Սովորում են ընթացքում արեստավարժ քայլերը եւ այդպես այնքան ժամանակ, մինչեւ նրանք եւս կարժանանան այստեղ աշխատելու պատվին։ Եվ ճիշտ եւ որակով կատարելով իրենց աշխատանքը, այստեղ նույնիսկ հաճախորդների հետ աշխատելու համար հարկավոր է հատուկ դասընթացների մասնակցել։ Չէ՞ որ հաճախորդների հետ եւս աշխատելու համար պետք է վերաբերմունք ունենալ։ Հասկացա, լավ, կարծես թե ամեն ինչ բացահայտեցինք, ինչ կապված է աշխատակիցների տեսականու հետ, եկավ ժամանակը ի վերջո տեսնելու ինչպես են այդ ամենը պատրաստում։
Ես հուսով եմ դուք ինձ թույլ կտաք եւ ես կարող եմ գնալ ներս։ Կարծես տնից հեռու համար հուսով եմ արգելված դռներ չկան եւ տեսնել ինչպես են ի վերջո այս քաղցրավենիկները այստեղ պատրաստում։ Իհարկե դու կարող ես նկարահանել եւ տեսնել այդ ամենը։ Վստահ եմ հերոստատիտողին եւս շատ հետաքրքիր կլինի տեսնել այդ ամենը։ Այնպես որ սիրով տալիս եմ ձեզ այդ հնարավորությունը։ Լավ։ Շնորհակալ եմ, ուրեմն ես անցնեմ այն կողմ, կարծում եմ ամենահետաքրքիրը կլինի վարկյաններ հետո սիրելի հեռուստատիտողներ ձեզ համար։ Իսկ ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում, thank you very much։ Շնորհակալ եմ, որ ցույց տվեցիք այս ամենը, ներկայացրեցիք, իսկ ես գնամ արդեն տեսնեմ ինչպես է այս ամենը պատրաստում։ Thank you very much, thank you. Get the hell up. Եթե քաղցրավենիկ, ապա սուրճ։ Իսկ եթե սուրճ, միայն Rio Grande։ Ձեզ եմ ներկայացնում իմ ամենասիրելի Rio Grande-ի սուրճերից մեկը, պատրաստված սև հատիկավոր ընտրյալ արաբիկայից։ Rio Grande, այս սուրճը շատ բան գիտի ձեր մասին։ Քերից եւս պետք է շատ ամուր փակել։ Տես ինչ ուրախալի է աշխատում մեր աշխատակիցը։ Իսկ հետո նորից մեզ հարկավոր կլինի ավելացնել շաքարով մանրաձավար, այսինքն ստանում ենք տարբեր շերտեր։ Իրականում երբ կողքից հետևում ես, տպավորություն է, որ ամեն բան շատ հեշտ է, բայց իրականում մեկ անուշադիր քայլ եւ այն կարող է հետո պատրաստելիս փչանալ։ Դրա համար պետք է լինել շատ ուրախալի։ Այս քաղցրավենիքը թավայի մեջ վերջնական լցնելուց հետո անցնում ենք կարևոր փուլին՝ եփման փուլ։ Մենք ասում ենք, որ այն անցնում է 3 փուլ։ Ինչպես է այդ ամենը տեղի ունենում, հիմա կտեսնես։ Ահա, հասան 3 փուլով է պատրաստվում, հիմա տեսնենք ինչ ձևով կարող են գնալ այս կողմ, օքեյ։ Տես, սա մեր արդեն լցրած շերտերով պանրե խմորով քաղցրավենիքն է։ Ինչպես տեսնում ես, սա գազօջախ է, որտեղ ամենուր թույլ վառվող կրակ է, իսկ վրայի այս երկաթները պտտվում են, եւ դա նշանակում է, որ այս թավան շատ դանդաղ մեկ պտույտ է կատարում այս գազօջախի վրայով, եւ ընթացքում եփվում է քաղցրավենիքը։ Ահա, այս կդանդաղ գնում է մինչ այն կողմ։ Քանի որ առաջին պտույտը կատարելուց հետո եփում է միմիայն տակի հատվածը, ուստի այն հետո հարկավոր է շրջել, որպեսզի եփվի նաև մյուս կողմը։ Հիմա այն կողմում քեզ ցույց կտանք, ինչպես ենք շրջում այս քաղցրավենիքը։ Ամեն ինչ պարզ է, այսինքն մեկ անգամ այս շարժվող սարքի միջոցով այն եփվում է, հետո այն շրջում են, որից հետո այն պատտվում է երկրորդ անգամ, նորից են շրջում եւ երրորդ անգամ արդեն այն պատրաստ է լինում, հիմա ինձ ցույց կտան ինչպես են այն շրջում այստեղ։ Այս փուլը եւս շատ-շատ կարեւոր է։ Հարկավոր է շատ զգույշ շարժել, որպեսզի այն չճաքի, փշրվի կամ կոտրվի։ Այն պետք է նույն կերպ մեկ կտորով շարունակի եփվել, կատարելով եւս մեկ պտույտ։ Խնդրեմ, այն առաջին անգամ պտտվելուց հետո էր, տեսակ, այս կողմը արդեն գրեթե եփվել է եւ հիմա ժամանակն է, որպեսզի մյուս կողմը, մյուս երեսը եւս եփվի եւ երրորդ անգամ արդեն այն պտտվելուց հետո պատրաստ է։ Այն կրկին յետդիր կրակի վրա։ Ահա, սա արդեն շարունակի իր ճանապարհը, այո։ Ահա, այսպես։ Ահա։ Սա գնաց արդեն երկրորդ շրջան։ Այսինքն կարծում եմ պարզ էր, այստեղ է տեղի ունենում եփվելու գործընթացը։ Տես, այն մեկը արդեն հասել է վերջնակետին, հարկավոր է պտտել։ Բայց մի հարց եւս կասեք, քանի րոպե է տևում, մինչ այն մեկ անգամ պտույտ է կատարում։ Մեկ պտույտը տևում է 12 րոպե եւ այդպես 3 անգամ։ Դա նշանակում է, որ այս քաղցրավենիկը լիովին պատրաստելու համար հարկավոր է սպասել 36 րոպե։ Դա փաստորեն 12 րոպե ամեն շրջան ամեն անգամ պտտվելը տևում։ Անցնենք այն կողմ, այստեղ։ Սա արդեն վերջ, սա արդեն պատրաստ է, 3 անգամ պտտվելուց հետո ամբողջությամբ 2 կողմերով եփվել է։ Այո, երբ 3 անգամ այն պտտվում է, կարող ենք ասել, որ պանրային խմորով քաղցրավենիքը պատրաստ է։ Հիմա հարկավոր կլինի կտրել այն եւ կտեսնես ինչ տեսքի այն ունենում կտրելուց հետո։ Կասեմ միայն, որ այս ամենը եւ շատ գեղեցիկ է եւ շատ համեղ։ Ահա։ Վաո։ Ահա։ Սա արդեն պատրաստ է, պանիրը
Եվս ամեն ինչ պատրաստ է, վստահ եմ շատ-շատ համեղ է, այն ուղղակի էսպես են ուտում, ոչ մի բան վրան չեն լցնում, ոչինչ չեն ավելացնում։ Ոչ, իհարկե ավելացնում ենք, շաքարի օշարակ և պիստակ, հիմա կտեսնես ինքդ, նախ կտրենք մեկ կտոր։ Ահա։ Իհարկե այն կարելի է ուտել և հենց այնպես, առանց որևէ բան ավելացնելու, բայց մենք մի շարք բաներ կավելացնենք հիմա։ Ահա, այդ ամենը։ Մի քիչ շաքարի օշարակ, պիստակ և վարդի թերթիկներ։ Իրականում շատերի համար այս համեղ քաղցրավենիքը նախաճաշ է, այնպես որ կարելի այն ուտել նաև մեր ավանդական լոշիկով, բայց քեզ հիմա խորհուրդ կտամ ուտել այն հենց այնպես։ Հենց եկավ ժամանակը փորձելու այն։ Համեղ է, չէ։ Այո, շատ համեղ է։ Զգացի և քաղցրը և պանիրը և վերջում այն ամենի ինչ դուք ավելացրեցիք, խոսքեր չունեմ, շատ համեղ է, երևի թե անցնենք հաջորդ սրա, հաջորդ վայր և տեսնենք մյուս քաղցրավենիքները ինչպես են պատրաստվում։ Մենք գնանք այն կողմ, իմ ճանապարհորդությունը քաղցրի աշխարհում շարունակվում է, գնանք։ Այս գործարանում ամեն օր շուրջ 10 ժամ աշխատում են հարյուրավոր վարպետներ։ Թե որքան խմորեղեն են նրանք պատրաստում այդ ընթացքում, մնում է միայն պատկերացնել, որովհետև նրանք արևելյան խորամանկությամբ ժպտացին և խույս տվեցին այս հարցին պատասխանելու։ Ինչ, մենք հիմա արտադրամասի մյուս հարկում ենք, իդեպ շենքը բավականին մեծ է և տարբեր հարկերով, կասեք ինչ քաղցրավենիք են այստեղ պատրաստում։ Ինչպես քեզ քիչ առաջ ասացի, արտադրամասի յուրաքանչյուր անկյունում տարբեր քաղցրավենիքներ են պատրաստվում։ Այն կողմում արդեն հիմնականում խմորից պատրաստված քաղցրավենիքներն են, և այդ խմորը ևս պատրաստվում է հենց այստեղ։ Հիմա ամեն բան ինքդ կտեսնես։ Իսկ թե ինչ էին պատրաստում արտադրամասի այս հատվածում, կտեսնեք հաջորդ ծրագրի ընթացքում։ Սակայն օրս այստեղ Բերութում այդքանով չի ավարտվի։ Ես կայցել եմ մի խանութ, որտեղ կծանոթանամ, ինչպես են այստեղ Լիբանանում մշակում թանկարժեք քարերը։ Իդեպ հենց այստեղ կլինի իմ ճանապարհորդության ամենատպավորիչ և ամենահուզիչ րոպեներից մեկը։ Միայն մնում է ձեզ հաջողություն մաղթել և հուսով եմ, որ մյուս անգամ կհանդիպենք արդեն Հայաստանում և իվերջո յուրաքանչյուր հայի երազանքն է ապրել իր հայրենիքում, երազանքը ցավոք չի իրականանում ինչ-ինչ հասկանալի պատճառներով, բայց ես հուսով եմ, որ կգա մի ժամանակ և մենք բոլորս միասին կհավաքվենք մեր հայրենիքում և կյանքը կշարունակենք մեր իսկ հողի վրա։Ամեն անգամ այսօր ևս աշխարհի որ քաղաքում էլ ես լինեմ, ինձ հետ են Ռիո Գրանդեի սուրճերը։ Այս սուրճը, սև Ռիո Գրանդեի սուրճը, լավագույնն է ինձ համար, այն պատրաստված է սև հատիկավոր արաբիկայից և արտադրվում է Թայլանդում։ Ռիո Գրանդե, այս սուրճը շատ բան գիտի ձեր մասին։